Սկզբում նախընտրելի էին Պոմպեոսի հնարավորությունները։ Նա մեծ հեղինակություն ուներ բանակում։ Համառ պատերազմներով Հռոմի գերակայությունն արևելքում տարածվել էր Կովկասյան լեռներից մինչև Եգիպտոս։ Համոզվելով, որ միայնակ չի կարող հասնել բացարձակ իշխանության, Պոմպեոսը Քրիստոսից առաջ 60 թվականին համաձայնության եկավ Կեսարի և Կրասոսի հետ։ Ստեղծվեց առաջին եռաբետությունը։ Նրանք երեքով սկսեցին վճռել Հռոմի բոլոր կարևոր հարցերը, սակայն նրանց միությունն անկայուն էր։ Հավասարակշռությունը խախտվեց, երբ Կրասոսը Քրիստոսից առաջ 53 թվականին զոհվեց Պարթևների դեմ ձեռնարկած պատերազմում։ Ասպարեզում մնացին Պոմպեոսը և Կեսարը։ Նրանց հարաբերությունները լարված էին։ Յուրաքանչյուրը ձգտում էր մենիշխանության։ Պոմպեոսը ցանկանում էր հասնել դրան խաղաղ ճանապարով, համագործակցելով ծերակույտի հետ, մինչդեռ Կեսարը նախընտրեց զենքը։ Քրիստոսից առաջ 49 թվականին Կեսարն իր բանակով անցավ Ռուբիկոն գետը, որն Իտալիայի սահմանն էր։ Նա գիտակցում էր, որ պատերազմ է սկսում։ Վիճակը գցված է։ Խոսքերով Կեսարն իր բանակն առաջնորդեց դեպի Հռոմ։ Պատերազմը դաժան էր ու հարյունալի։ Զոհվեց Պոմպեոսը, նրա կողմնակիցները պարտություն գրեցին։ Հռոմեական տերության ամբողջ տարածքում, Իսպանիայից մինչև Եփրատ, Բրիտանիայից մինչև Հյուսիսային Աֆրիկա, հաստատվեց Կեսարի իշխանությունը։ Հասնելով իր նպատակին, Կեսարն աշխատում էր թուլացնել բանակի դերը։ Նա ձգտում էր բարենորոգումների միջոցով համաձայնություն ստեղծել, սակայն դրանից հարցիությունը չէր փոխվում։ Հռոմում ոչինչ չէր կատարվում առանց Կեսարի կամքի։ Նա իսկական բռնապետ էր։ Ավականու ներկայացուցիչները Կեսարի դեմ դավադրություն կազմակերպեցին։ Եվ Քրիստոսից առաջ 44 թվականին Կեսարը սպանվեց ծերակույտի դահլիճում։ Բռնապետության այս նոր փորձը նույնպես ավարտվեց անհաջողությամբ, սակայն Հռոմում շատերը համոզված էին, որ հին հանրապետական կարգը անդառնալիորեն փլուզվում է։ Մենիշխանության հաստատումը Հռոմում, օգոստոսի պրինցիպատը։ Գայոս Օկտավիանոսը, Կեսարի զարմիկ ներուժ ժառանգը, զորավոր Մարկոս Անտոնիոսի հետ նա պայքար սկսեց հին ավականու դեմ։ Նրանք հաղթեցին և սկսեցին հռոմեական տերությունը կառավարել համատեղ։ Արևելքում կառավարում էր Անտոնիոսը, որի իշխանության կենտրոնը Եգիպտոսն էր։ Օկտավիանոսը Հռոմից կառավարում էր տերողության արևմտյան մասը, սակայն երկուսն էլ երազում էին բացարձակ իշխանություն։ Օկտավիանոսի և Անտիոնիոսի համահակամարտությունը լուծվեց Քրիստոսից առաջ 31 թվականին Հունաստանի արևմտյան ափին, Ակտիում հրվանդանի մոտ, տեղի ունեցավ ծովամարտ։ Անտոնիոսը պարտություն գրեց և փախավ Եգիպտոս, ուր իր կնոջ Եգիպտոսի թագուհի Կլեոպատրայի հետ ինքնասպան եղավ։ Հռոմեական տերությունում հաստատվեց Օկտավիանոսի մենիշխանությունը Քրիստոսից առաջ 27-ից Քրիստոսից հետո 14 թվականներին։ Օկտավիանոսը գործում էր զգույշ և հավասարակշռված։ Ցույց էր տալիս, թե վերականգնում է բարի ու հին հանրապետությունը։ Ներկայացնում էր իբրև Հռոմի հասարակ քաղաքացի, որը մնացածներից տարբերվում է միայն հեղինակությամբ։ Իրականում պատկերն այլ էր։ Օկտավիանոսն ուներ անսահման իշխանություն, վարում էր պետության ամենաբարձր պաշտոնները։ Ամեն բան կատարվում էր միայն նրա կամքով։ Նրա անձ սկսեց սրբացվել, նրան շնորհվեց Օգոստոս պատվանունը։ Երկարատև կառավարման ընթացքում Օգոստոսը բարեփոխեց հռոմեական տերությունը, բանակը, գանձարանը, նահանգների կառավարումը, կարգավորեց ունեցվածքային և ընտանեկան հարաբերությունները։ Նա հովանավորում էր արվեստը, գիտությունը, գրականությունը։ Օգոստոսի շնորհիվ Հռոմում վերականգնվեց խաղաղության և ապահովության մթնոլորտը։ Օգոստոսի հաստատված կառավարման համակարգը միապետությունն էր, հանրապետության կողքի տակ։
այն անվանում էին նաև պրինցիպատ, այսինքն առաջին քաղաքացու կառավարում։ Այս դեպքերով սկսվում է Հռոմի պատմության կայսերական դարաշրջանը։ Անվտանգ էին երկրի սահմանները, կարգավորված էին պետական կառավարման բոլոր մակարդակները։ Մեծ առաջընթաց ապրեց մշակույթը, կառուցվեցին բազմաթիվ շքեղ շինություններ, ճանապարհների ցանցով Հռոմը կապվեց տերության ամենահեռավոր նահանգների հետ, հատկապես տպավորիչ էին հռոմեական կամուրջներն ու ջրմուղները։ Այդ շրջանի հռոմեացիները կապում էին երկու կայսրերի անունների հետ, առաջինը Մարկոս Տրայանոսն էր։ Նրա օրոք հռոմեական կայսրությունը հասավ իր ռազմական հզորության գագաթնակետին։ Հաղթանակներ տանելով Հռոմի բոլոր սահմաններում, Տրայանոսը ծնկի բերեց նաև ամենահզոր հակառակորդին՝ Պարթևս տանին։ Սակայն Տրայանոսից հետո Հռոմը վերադարձավ իր հին սահմաններին։ Մյուս կայսրը Մարկոս Ավրելիոնսն էր, 161-ից 180 թվականներին է կառավարել։ Նա խոշոր իմաստասեր և հմուտ պետական գործիչ էր, նրա կարծիքով անիմաստ էր ընդլայնել տերությունը։ Անհրաժեշտ էր բարձրացնել բնակիչների բարեկեցությունն ու ապահովությունը, որպեսզի նրանք պարտանան, որ ապրում են Հռոմի հովանու ներքո։ Ճգնաժամը և դրա հաղթահարման փորձը։ Ոսկեդարից հետո տերությունում ուժեղացան հակասությունները, խախտվեց ներքին հավասարակշռությունը, դրանից օգտվելով հարևան բարբարոս ժողովուրդները սկսեցին ավերել նրա տարածքները։ Տերությունը համախմբելու նպատակով 212 թվականին հրովարտակով նրա բոլոր ազատ բնակիչները ճանաչվեցին Հռոմի քաղաքացի, բայց դա նրանց արդեն ոչ մի առավելություն չէր տալիս։ Հռոմն անզոր էր կասեցնելու թշնամիների հարձակումները, թուլացել էր կենտրոնական իշխանությունը, տերության տարբեր ծագերում սկսվեցին լեգիոնների ապստամբություններ, դրանց հրամանատարները հաճախ իրենց կայսր էին հարձակում և արշավում սեփական մայրաքաղաքի դեմ։ Շատերը սկսեցին հասկանալ, որ օգոստոսի ծեղծած քողարկված միապետությունը սպառել է իր հնարավորությունները, դրանցից էր նշանավոր զորավար կայսր Դիոկլետիանոսը, կառավարել է 238-ից 305 թվականներին։ Բանակի օժանդակությամբ հռչակվելով կայսր, նա հռոմեական կայսրությունում հաստատեց բացարձակ միապետություն, հանրապետական հաստատությունները վերացվեցին կամ պահպանվեցին ձևականորեն, բոլոր կարևոր հարցերը լուծվում էին կայսերական արքունիքում, բազմապատկվեց պաշտոնյաների թվաքանակը։ Հսկայածավալ տերությունը կառավարելու համար Դիոկլետիանոսն ընտրեց կառավարչակից։ Ինքը կառավարում էր արևելյան հարուստ նահանգներում, իսկ կառավարչակիցը արևմուտքում։ Հռոմն արդեն կորցրել էր իր դերը, թեպետ շարունակում էր համարվել մայրաքաղաք։ Բարեփոխվեց բանակը, փորձ կատարվեց զորացնելու հռոմեական ավանդական հոգևոր արժեքները և կրոնը։ Հալածանքներ սկսվեցին տերությունում, մեծ տարածում գտած քրիստոնեության դեմ։ Դիոկլետիանոսի ձեռնարկումները չկարողացան փրկել տերությունը։ Նրանից հետո վերսկսվեցին իշխանության համար պատերազմները, հաղթեց Կոնստանտինոս Մեծը։ Նա իր մայրաքաղաքը 330 թվականին դարձրեց Բոսֆորի նեղուցի ափին գտնվող հունական Բյուզանդիոն քաղաքը։ Նա քաղաքը վերակառուցեց շքեղ շինություններով և կոչեց իր անունով Կոստանդուպոլիս։ Սակայն, գնալով ակները վերդառնում հռոմեական կայսրության արևելյան և արևմտյան հատվածների տարբերությունը, արևելքն անհամեմատ ավելի զարգացած էր, իսկ արևմուտքում երակայում էր գյուղական կյանքն ու կենցաղը։ Ի վերջո դա հանգեցրեց տերության բաժանմանը, 395 թվականին այն տրոհվեց երկու ինքնուրույն կայսրությունների՝ արևելյան կայսրության և արևմտյան կայսրության։
Արևելյան կայսրությունն աստիճանաբար վերակառուցվեց եւ կյանքի կոչեց մի նոր տերության՝ Հյուզանդիային։ Վերջինս գոյատևեց ավելի քան 1000 տարի, այլ կերպ ընթացավ արևմտյան հատվածի պատմությունը։ Այն անընդհատ թուլանում էր, իսկ բարբարոս ժողովուրդների, հոների, գոթերի, վանդալների արշավանքները գնալով ավելի հարուստ էին դառնում։ Նրանք թափանցում էին նույնիսկ Իտալիայի խորքերը։ Հռոմը բազմիցս գրավվեց ու կողոպտվեց։ Ի վերջո, արևմտահ ռոմեական կայսրությունը 476 թվականին դադարեց գոյություն ունենալուց։ Կրոնագիտական բացատրությամբ կրոնն աստվածությունը ներկայացնող համակարգ է։ Մարդու և Աստծո միջև հոգևոր հարաբերություն։ Կրոնն ընդունում է Աստծո ճանաչելիության որոշակի սահմանը։ Կրոնը հին այնքան, որքան մարդկությունը, և նախնադարյան շրջանից ունեցել է համամարդկային ու տիեզերական բնույթ։ Մարդն իր գիտակցական կյանքի առաջին իսկ պահից խորհել է իր սկզբնավորման, ծագման, կյանքի ու մահվան գոյության մասին։ Չի եղել որևէ ժամանակաշրջան մարդկային հասարակության կամ հավաքականություն առանց կրոնի, կրոնական զգացումի և երևույթների։ Կրոնը պայմանակորեն դասակարգվում է։ Առաջին՝ տոմացեղային կամ նախնադարյան հասարակության հավատալիքներ. մոգություն, կախարդություն, ոգեպաշտություն, բնապաշտություն, տոտեմիզմ, ֆետիշիզմ, անիմիզմ և այլն։ Երկրորդ՝ ազգային կամ էթնիկական կազմավորման կրոններ, հուդայականություն, հինդուիզմ, ջայնիզմ, սինտոիզմ և այլն։ Երրորդ՝ համաշխարհային կրոններ, որոնցից ամենատարածվածներն են քրիստոնեությունը, բուդդայականությունը, իսլամը։ Կրոնը վաղ ժամանակների կրոնական հավատալիքներից, բնապաշտպանությունից, բազմաստվածությունից հասել է մի աստվածության գաղափարին։ Իրեն շրջապատող ողջ տիեզերքում ստիրող ներդաշնակությունը մարդուն մղել է հակվելու մեկ ընդհանուր արարչի գաղափարին։ Մահը մարդուն կալմամբ անհամապատասխան է այդ ներդաշնակությանը։ Սա էլ մղել է մարդուն մտածելու անխուսափելի մահվան, դրա պատճառների և դրանցից փրկվելու ուղիների մասին։ Այս հիմնահարցերին է պատասխանում յուրաքանչյուր կրոն։ Համաշխարհային մեծ կրոնների գաղափարախոսության հիմքում մարդու փրկության գաղափարն է։ Բոլոր կրոնների նպատակները նույնն են, միայն դրանց հասնելու ճանապարհներն են տարբեր։